Հիմնականում եք շնորհավորել Սիսիանի գրադարանի անձնակազմին մաղթելով աշխատանքային անսպառնամիտում, հոգեպարար օրեր և տարիներ։ Սիրելի գրադարանավարդուք, մտավորականի այն ամենահավանական կերպարն է, որը հոգևոր կամուրջ է ստեղծում գրքի և ընթերցողի միջև, և այս անխախտ գործընթացի ապահովողը այսօր և ընդմիշտ արժանի է մի միայն բարձրագույն մաղթանքների։ Գրադարանը այն եզակի միջավայրերից է, որտեղ գրքերի շնորհիվ հնարավոր է ստանալ բացառիկ ազդեցություններ և անմիջապես հույզեր։ Գիրքը մարդկության հոգևոր ուժերի հետակազարկացման ամենահզոր զայնն է։ Մենք այսօր պատկերում ենք գրքերին, որոնք ուշարված են կողքի և որոնց ամենօրյա սատարողներն ու խնամողները հենց դուք եք, սիրելի գրադարանավարներ։ Դուք աշխատում եք այն մեծ ու բովանդակ գանձարանում, որ ամփոփված են մարդկային հոգու հարստությունները։ Գրքերի նայել ու նրանց հետ խոսելը արդեն իսկ երջանկություն է, ասում են խոնարհվիր գրքին, որպեսզի բարձրանաս, ինչքան խորհուրդ կա այդ տողերի մեջ, ձեր նվիրումի և անխոնջ աշխատանքի շնորհիվ մենք դեռ շատ պետք է բարձրանանք բացահայտելու մարդկային մտքերի գաղտնիքները։ Մենք դրոցակալես անասելի բարձր են գնահատում գրքի գիտելիքի ընթերցանության դերը։ Մարդկային ամենազնի գործոններից մեկը գրքի հետ առաջություն ունենալն է, իսկ արդարու արվեստի գաղտնիքները միշտ եղել են բարեհամբույր գրադարանավարի աշխատանքային հիմքն ու առանցքը։ Ամեն մի անկյունում դրված է գիտելիքի հավերժական ներկայության խորհրդանիշները։ Մեր ամեն մի այցի և ձեր անխոնջ աշխատանքից ծնված սիրո միացումից ձևավորվում է առողջասարակություն, քանի որ մասունքաբույր օջախի դռները միշտ բաց են ընթերցասեր մարդկանց առջև։ Սիրելի գրադարանավարներ, դուք մեծ լուսավորիչ և ուսուցիչ եք։ Մարդ, ով շփվում է գրքի հետ, անկարող է շրջահայաց չլինել, իսկ հասարակության մեջ դասերակիչ ու ոգեշունչ դեր չստանձնել։ Դու ձեր աշխատանքն է մարդուն դարձնել տիեզերքի տերը։ Մտածողներից մեկն ասել է՝ լավ գիրքը տոն է, իսկ այսօրվա տոնի հերոսներից մեկը մեր շատ սիրելի գրադարանավարներն են։ Սա ձեր երկրորդ տունն է, այստեղ ուրախում են պատմության քառումների լուր վկաները, կենդանի և ներդաշնակ մտերմությամբ։ Նրանք ձեր անդավաճան ընկերներն են օրվա ցանկացած ժամին։ Գրքերի կարիք հզգում են տարճանաչ դարձած երեխաներից մինչև ձերերը։ Ընթերցասեր հասարակության յուրաքանչյուր անհատ գրքի ընտրության հարցում ձեզ հետ է խորհրդակցում և ձեր անկեղծ ու ոգեկոչող խոսք մտքերը լսելուց հետո հասկանում է, որ մարդու մեջ գրադարանավարը կարողանում է ճաշակ մշակել և հասու դարձնել գեղեցկի։ Սիսիանի համար երկու հիմնական դպրոցի աշակերտները սիրով շնորհավորում են ձեզ գրադավարների օրվա արդիվ։ Համինգոյը մի առիթով ասել է, մարդ ծնվել է ինչ-որ աշխատանք կատարելու համար, դուք ձեր սիրելի գրադավարներ, ձեր պարտականությունները կատարում եք լուր ու անթերի։ Գրքերի աշխարը տիեզերք է մեզր, արևների նման բազմապիսի, և աստղերի նման, և շողերին։ Ես սիրում եմ գրքերը, որ աշխարի մասին բարբարում են անձուկ ու մտերին։ Հարքանքով, ինչպես պատանին, որ սիրում էր լույս ընկերուհուն պարվել։ Ես սիրում եմ գրքերը, թե նոր, թե հին, թե արվեստով գրված, թե անարվեստ։ Բայց և կամքով անշեղ, ինչպես ղեկավարը, ինչպես այլ նհասում ձգտում սիրած գործին, ես սիրում եմ գրքերի աշխարը, իմ խոհերի վսեմ այլուձին։ Սիսիանի համայնքային գրադարանը իսկական գանձարան է, հայ մտքի շտեմարանը, իսկ այնտեղի լուրում խոհեմ աշխատակիցները, մարգարիտի շողացու հատիկները, այն հատիկները, որոնք խոնար ու զուսպ անխոնջ նվիրումով ծառայում են ընթերցասեր հասարակությանը։ Բոլոր ժամանակներում գիրքը փառաբանվել է համարվելով հոգու սպեղանի, գիտությունների շտեմարան, իմաստության աղբյուր, իսկ որպես խրատ, գրքերը համեմատվում են ծովերի խորության հետ, որտեղից ընթերցողը հանում է գանձերը, իսկ այդ ամենը պահպանողը աչալուր գրադարանավարն է։ Շարունակությունը շատ հարուստ է, և այն պետք է լիարժեքորեն ներկայացնել փոխանցել սերունդներին։ Անշուշտ, այս գործում անգնահատելի է գրադարանավարի դերը, բոլորի շնորհավորում է մասնագիտական տոնի արդյունք գրադարանի օրվա կապակցության և կամենում ստեղծագործական բեղում աշխատանք։
Oh yeah.